Շնորհակալություն։ Ես իհարկե պետքա այս ելույթի շրջանակներում անդրադառնամ երկու ելույթ ունեցողների բանդագուշակություններին, հետո իհարկե խմբակցության անունից գուցե կխոսեմ արդեն օրակարգի ընդհանուր թեմաների վերաբերյալ, եւ քանի որ հենց նոր այստեղ խոսում էր Արմենուհի Գյուրեղյանը եւ խոսում էր հատկապես բռնապետությունից, Տիկին Գյուրեղյան, եթե Հայաստանում լիներ բռնապետություն, դուք ուղղակի պապանձված կլինեիք։ Եվ դուք չէիք կարող այս ամբիոնից գալ եւ այդպիսի բաներ խոսել։ Դա ուղղակի աքսիոմատիկ ճշմարտություն է։ Որևէ երկրում, որտեղ կա բռնապետություն, որևէ մեկը չի կարող գալ եւ երկրի ղեկավարի նրա ընտանիքի անդամների մասին ճամարտակել այն ամեն ինչը, ինչ որ դուք նոր այստեղից արեցիք։ Դա մեկ։ Երկրորդը, որ բան եք անում, ծաղրում եք էլի խաչակրած արշավանք եք իրականացնում, կրթվել է նորաձև է շարժման նկատմամբ, ես ուզում եմ ասել, որ ոչ կրթվելը, ոչ նորաձևությունը ձեզ չի սպառնում, դուք հանգիստ եղեք։ Դուք Ժիգուլի եք եւ մնալու եք Ժիգուլի, ի սկզբանե կատարյալ ձեր բնորոշումը ես տվել եմ։ Ես իրեն անձնապես չեմ վիրավորում, ես ձեր մտածողությունն եմ ներկայացնում, պարոն Բա չէիք լսում պարոն Մինասյան։ Պարոն Մինասյան, չէիք լսում Գյուրեղյանի ելույթը։ Չէիք լսում Գյուրեղյանի ելույթը միջև հիմա։ Չէիք լսում։ Չէ, բա չէիք լսում։ Բա չէիք լսում պարոն Մինասյան։ Գյուրեղյանին պահանջեիք պարոն Արշակյանից, որ Տիկին Գյուրեղյանին բանանի, ասի մի վիրավորեք։ Բախի չասեցիք։ Ոնց ասի ինչ ասեք։ Բա գնա լսի։ Լավ էլի պարոն Մինասյան, խնդրում եմ էլի եկեք կգաք ելույթ կունենաք կարտահայտվեք։ Պարոն Մինասյան, տեղից հիմա ես էլի եմ ասում, ձեզ չի սպառնում ոչ կրթությունը, ոչ նորաձևությունը, որովհետև դուք ի սկզբանե կատարյալ Ժիգուլի եք, դրա նկարագրությունը տվել եմ։ Տգիտության մասին եք խոսում, դուք տգիտության լաբորատոր նմուշ եք, տեղով։ Դանին-Կրյուգերի էֆեկտն եք, էդ էլ եմ տվել։ Դուք մարդ եք, ով որ այսօր բան Երևանի չէ, Հայաստանի համալսարաններից մեկում դասա տալիս, բայց էլի չեմ դադարի հնչեցնել, երբ որ ասում էր բանը, Բագրատը մտավ Վանաձոր, անձրևը կտրվեց։ Դա ոնց կարելի է բնագետը, բնագիտության վերաբերյալ դասավանդող մարդը ոնց կարա տենց բան ասի, ժողովուրդ հասկա, ցնդաբանությունը, եկել է կրթությունից է խոսում մարդը։ Եկել է կրթությունից է խոսում, ինչ որ տերմիններ է բանանում, այստեղ ճամարտակում եւ այլն։ Կամ ասենք, բանը ինչքան կարելի է հատկապես ձեր խմբակցության որոշ անդամների կողմից գալ եւ այդպես թիրախավորել վարչապետի կնոջը։ Հատկապես այդքան իջնելով, այդքան էժանանալով։ Ես ուրիշ բացատրություն չեմ կարող գտնել, բացի նրանից, որ դուք ուղղակի դժբախտ մարդ եք։ Միայն դժբախտ մարդը սեփական կյանքում դժբախտ մարդը կարող է այնքան իջնել, որ գա այստեղ եւ վարչապետի տիկնոջ մասին խոսելիս այդքան իջնել։ Եկեք քաղաքական խոսք ասեք, փորձեք ձգտեք քաղաքական խոսք ասել, ձեր քաղաքական խոսքին կարելի է գալ անդրադառնալ, բայց այդ աստիճան պետք չի ընկնել։ Ասում եք իշխանությունը պահելու մոլուցքի մասին միայն կարող եք հպն մտածել։ Մենք իշխանությունը պահելու մոլուցք չենք ունեցել, դրա համար դուք այդտեղ նստած եք հիմա։ Հենց հիմա դրա նստած եք, որովհետև վարչապետը հրաժարական է տվել 2021 թվականին, իմ քայլը խմբակցության падգամավորները վայր են դրել իրենց մանդատները, որպեսզի լինի խորհրդարանական ընտրություններ, որ դուք էլ մանդատները վերցրեք, գաք այդտեղ բան անեք, հանգրվանեք այդ աթոռների վրա։ Ու հիմնականում էլ զբաղվեք պարազիտությամբ, որովհետև որ նայում ենք ձեր քաղաքական գործունեությունը, դուք հիմնականում պարազիտանում եք այս ժողովրդի եւ այս պետության հարկատուների վրա։ Հիմա եկել եք, չգիտեմ ինչեր եք խոսում։ Կրթությունից եք խոսում, ծաղրում եք կրթություն։ Բա իհարկե դուք պետք է ծաղրեք կրթությունը, որովհետև դա ձեր բանին դեմ է։ Ձեր կոդին դեմ է, ձեր ասում եք մեր քաղաքակրթական կոդը, բայց ձեր քաղաքակրթական կոդին դեմ է, ո՞նց պիտի դուք դրա մասին առանց ծաղրելու խոսեք։ Կամ այն մյուսը բանը խոսում է իմ կնոջ աշխատավարձի մասին թվերն է հրապարակում, որը իդեպ հրապարակային է, որովհետև իմ կինը հանդիսանալով պաշտոնյայի կին հայտարարատու անձ է եւ այդ հայտարարագրի մեջ իմ կնոջ աշխատավարձը նշված է։ Եվ հետո հայտնագործություն է անում։ Ասում է, արդյոք սրա մեջ չկա կոռուպցիոն հանցագործություն։ Ինչպիսի հայտը լեռը մուկ ծնեց։ Բա պարզը բա ձեր համար պետքա աշխատավարձ ստացող մարդը ձեր համար տարօրինակ պիտի լինի։ Բա աշխատավարձ ստանալն է ձեր համար տարօրինակ, ոչ թե հակառակը։ Բա դու գնացել նստել ես հələ շուրջ բոլորդ նայի, դու մեկը կողքի ապօրինի գույքի բռնագազման օրենքով շուրջ բոլորդ նստած մարդիկ անցնում են։ Մի կողմ նայես մեկը մանկապարտեզ է սեփականաշնորհել, այն մյուս կողմ նայես մեկը բանա հերը բանա հողերա սեփականաշնորհել մամուլում տեղ գտած բանով գերեզմանների տարածքա սեփականաշնորհել։ Այն մյուս կողմ նայես բաներ են արել, ամենա ինչ կա չկա բան են արել, մսխել են պետության, բայց
բա քո համար պարզ է, բա աշխատավարձ ստացող նորմալ օրինապահ քաղաքացին պետքա պրոբլեմ լինի։ Բա ինչի մասին է խոսքը։ Եկել այստեղ բան է անում, տոհմիկ կաշառակերների շուրջ բանով շրջապատված մեկը, եկել է խոսում է բանից, կոռուպցիոն ռիսկի մասին, մարդկանց մասին, ովքեր որ ուրեմն իրենց օրինական աշխատավարձով ապրում են։ Կամ այդ որ Թագուհի Թովմասյան մամուլում տեղ գտած հրապարակումների համաձայն դուք եւ նաեւ կարծեմ կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովում էլ դա հրապարակված է։ 3 հատ տուն ունեք Երևանում։ Դուք որպես լրագրող ո՞նց եք Երևան քաղաքում 3 հատ տուն բանարել, ձեռք բերել։ Հա՞։ Մատ կգաք մի օր այդպես բան ունեք, ելույթ ունենաք եւ հարցեր տակ նաեւ համապատասխան կառույցների ղեկավարներին դրա մասին։ Դուք 2018 թվականից ոնց որ թե падգամավոր եք եւ չէիք հասցնի 3 հատ տուն առնել ըստ մամուլում տեղ գտած հրապարակումների։ Դուք լրագրող եք աշխատել այն ժամանակ, երբ որ լրագրության եւ քաղաքական ոլորտում հորի բարքեր էին տիրում։ Բայց այդ հորի բարքերի ժամանակ ձեր հատկապես որ լրագրողական ծառայության համար են ինչ վարձատրություն են տվել, որ դուք ըստ մամուլի 3 հատ տուն ունեք Երևան քաղաքում։ Մենք դուք ձեզ նայեք հələ, ձեր ապրած կյանքը նայեք, ձեր անցած ճանապարհը Ես իմ գործընկերոջ հետ ազգային ժողովի սրճարանում նստած ենք, ընդմիջման ժամ էր կամ աշխատանքային օրվա ընթացքում էր մի խոսքով եւ գրել է Հայկ Կոնջորյանը թզբեհ է քաշում սրճարանում նստած, համրիչ հայերենով։ Եվ տեսեք ինչ որ բան, սկանդալային լուր է դա դարձել Հայաստանի մեդիա դաշտում։ Ինչ։ Համրիչը ինձ մեկ-մեկ օգնում է, որպեսզի ես կենտրոնանամ, հա, քաշում եմ համրիչը, որ հետո գամ եւ քաշեմ քո շեֆերի սանձերը։ Եվ անընդհատ քաշելու եմ շեֆերի սանձերը։ Ու ամեն անգամ այդ սանձերը քաշելուց հետո գալու եք եւ այդտեղ ճամարտակեք տարատեսակ բաների համար, որովհետեւ հասկանալի է, որ ձեր շեֆերը ամեն ելույթից իմ եւ իմ գործընկերների այսահարվում են։ Կսիրերես բառը պարոն Մինասյանը։ Դիվահարվել է, այսահարվել է, տարբեր հոմանիշներ կարելի է օգտագործել։ Այնպես որ Տիկին Գյուրեղանին, Տիկին Թովմասյանին եւ բոլոր նրանց, ովքեր որ գալու են այս ամբիոնից դատարկաբանություններ հնչեցնել, ես ուղղակի խորհուրդ եմ տալի, հարգելի գործընկերներ, մի քիչ մտածել, աշխատել ձեր վրա, հաղթահարել ձեր սեփական տգիտությունը եւ դադարել լինել ի սկզբանե կատարյալ Ժիգուլի։